Герман Гессе. Нерсе є в душсе. Деміан. Глюх чорошт. Беатриче. Аранс ім барекамі хет верестін теснвелю, депроцакан арсакуртнері авартвелюн мод, єс угеворвеці депі шт. Єркуу цноғнер селхетес єкан. Єв аменайн хокацуцямп, ինձ ի պահ հանձնեցին մանկական մի գիշերոթիկ հաստատության, վարժարանի մի ուսուցչի վերահսկողության ներքո։ Նրանք սարսափից ապուշկը կտրեին, եթե իմանային, թե ինչ անախորժությունների գիրկն էին դրանով ինձ հանձնում։ Այն հարցը, թե արդյոք ժամանակի ընթացքում ինձնից մի կարգին որդի ու օրինավոր քաղաքացի դուրս կգար, թե իմ բնությունն այլ ճանապարհներով էր ընթանալու, դեռ մնում էր օրակարգ։ Հայրենական տան հոգեպարար ստվերում երջանկություն գտնելու իմ վերջին փորձը շատ երկար տևեց։ Ժամանակ առ ժամանակ պահեր էին լինում, որ այն կարծես ուր որ է հաջողությամբ էր պսակվելու, սակայն վերջի վերջո փլուզվում էր, մնալով չկայացած։ Դատարկության ու մեկուսացումի զարմանահրաշ զգացողությունը, որ այս արձակուրդների ընթացքում եկեղեցուն անդամագրվելուց իսահանդեսից հետո առաջին անգամ ինձ պաշարեց, ինչպես միայն այդքան ուշ ես ճանաչեցի այն, այդ դատարկությունն ու նրբահաս օթեղենությունը, շատ էլ արագ չանհետացավ։ Հայրական տանը տեղի ունեցած հրաժեշտը զարմանալիորեն թեթև ու հեշտ ստացվեց։ Ճիշտն ասած, ես ամաչում էի, որ այդ պահին ավելի թախծոտ ու տխուր դրամատրության մեջ չէի, քույրերս լալիս էին այնպես ձևի համար, ես այդպես չէի կարող։ Ինքս էլ զարմացած էի ինձ վրա։ Ես միշտ էլ զգացմունքային երեխա եմ եղել, եւ ըստ էության բավականին օրինավոր մեկը։ Հիմա ես ամբողջովին վերափոխվել էի։ Ես ինձ կատարելապես անտարբեր էի պահում արտաքին աշխարհի նկատմամբ, եւ օրեր շարունակ զբաղված էի միայն իմ ներքնազգացողությանը, ուշի ուշով ունկնդիր լինելով ու ներքին հորձանքներից շարաչը լսելով, արգելված ու խավարջտին հորձանքներ, որոնք այնտեղ իմ ներսում աղմկում էին ընդերկրյա հառաչաձայնությամբ։ Ես շատ արագ մեծացա, հատկապես այս վերջին կես տարում, ծաղկափթիթ նիհարուկ տեսք ունեի, աշխարհ մտնելու համար անպատրաստ։ Մանկական սիրարժանությունն ամբողջովին չքվել անհետացել էր ինձնից։ Զգում էի, որ ինձ այլևս առաջվա պես չեն սիրի, ինքս էլ ինձ համար բոլորովին սիրելի չէի։ Ես հաճախ մեծագույն կարոտով էի համակվում Մաքս Դեմյանի հանդեպ, բայց երբեմն էլ ատում էի նրան, նրան մեղավոր համարելով իմ անկման ու կյանքիս դժբախտացման համար։ Կյանք, որը մի ատելի հիվանդության հանգույն ու սերիս էի վերցրել։ Մեր գիշերոթիկ դպրոցում հենց սկզբից ևեթ ես ոչ սիրված էի, ոչ էլ առանձնապես ուշադրություն էի դարձնում վրաս։ Ավելին, ես սաղրի առարկա էի դարձել, և հետո ինձնից խուսանավում էին ու հեռու մնում իմ մեջ մի ծածկամիտ, սուսիկ-փուսիկ, անհաճո ու տարօրինակ մարդ տեսնելով։ Ես մտա ինձ հատկացված դերի մեջ։ Դեռ մի բան էլ ավելին, ինձ վրա վերցնելով ու ինձ մենակության մատնեցի։ Ոժն արտաքուստ սովորաբար որպես աշխարհի նկատմամբ արհամարական կեցվածքի ամենատղամարդկային դրսևորում էր ընկալվում։ Մինչդեռ ներքուստ ես հաճախ ենթակա էի լինում սևամաղձության և տարակուսանքի ջախջախիչ գրոհներին։ Դպրոցում ես սնվում էի տանը ամբարած գիտելիքներից շտեմարանից։ Դասարանը դեռ մի բան էլ ետ էր մնացած անցյալի իմ մակարդակից, ու ես կամաց-կամաց ընտելանում էի հասակակիցներիս քամահրանքով, որպես երեխաներ դիտելու մտքին։ Մեկ տարուց ավելի այդպես էր ընթանում նաև տուն կատարած առաջին արձակուրդային այցելությունները, ոչ մի փոփոխություն չբերեցին դրանք, ու ես հաճույքով նորից ճանապարհ ընկա։ Նոյեմբեր ամսվա սկիզբն էր, ես սովորություն ունեի ցանկացած եղանակի կարճատև փիլիսոփայական զբոսանքներ ձեռնարկել, որոնց ընթացքում հաճախ մի տեսակ երանություն էի ճաշակում սրտմաթախից աշխարհատիացությամբ ու ինքնարհամարանքով լի մի բարեբաստություն։ Այդպես մի երեկո թրև էի գալիս քաղաքի շրջակայքում, չորուկ ու մշուշապատ մթնշաղի մեջ։ Հասարակական այգու ծառուղին կատարելապես լքված տեսք ուներ, և ինձ ներս էր հրավիրում։
ճանապարհը ծածկված էր առատորեն ցած թափված տերևասաղարթով, որ ես կողքրտում էի խավարամած ու տրփալից ցանկասիրությամբ, և որից չորուկ ու բարկահամ բույր էր բարձրանում։ Հեռավոր ծառերը, ուրվականի պես մեծղի ու ստվերակերպ, մթնշաղի մառախլապատ քուլաների միջով հայացքի առաջ ճանապարհ էին հարթում։ Ծառուղու վերջում կանգնած էի ես, անվճռական վարանքին տրված, սևեռուն նայում էի սևակնած սաղարթի մեջ ու ագահ ընչակախծությամբ ներշնչում հողմահարության ու նեխումի թաց բուրմունքը, որին ինչ-որ բան արձագանքում ու ողջունում էր իմ մեջ։ Օ, ինչ տհաճ համուն էր կյանքը։ Մոտակա կածանով քամուց ծածանվող օձիքավոր վերարկուի մեջ ամփոփ մի մարդ էր գալիս իմ կողմ։ Ես հենց այն էի, ուզում էի մի կողմ քաշվել, հեռանալ, նա ետևիցս բղավեց. «Ողջույն, Զինքլեր»։ Նա մոտեցավ։ Եկողը Ալֆոնս Բեքն էր, մեր գիշերօթիկի ամենատարիքավոր սան։ Ես միշտ բավականությամբ էի նրան նայում և ոչինչ չունեի նրա հանդեպ, թերևս միայն այն, որ ինչպես բոլոր կրտսերներին, ինձ էլ նա միշտ ծաղրանքով ու հորեղբորպես էր վերաբերում։ Նա արջի ուժուն էր, և պետք է որ մեր գիշերօթիկի տիրոջ վրա ազդեցիկ տպավորություն թողած լիներ, ու վարժարանի սաներիս շրջանում տարածված շատ ու շատ ասեկոսեների հերոսներ։ «Դու ինչ ես այստեղ անում»՝ սիրալիր հարցրեց նա, մի այնպիսի ոճով, որպիսին մեծահասակներն են բանեցնում, երբ պատահում էր, որ մեզանից մեկնու մեկի նկատմամբ կեղծ ներողամտություն հանդես բերելու ցույցեր էին անում։ «Ուզում ես գրազ գանք, որ դու բանաստեղծությունն էիր հորինում, այնպես չէ»։ «Մտքովս էլ չէր անցնում»՝ կոպտորեն առարկեցի ես։ Նա ծիծաղեց վրաս, շուրջը սպտույտ գործեց ու ասաց, թե հնարավոր չէ, որ ես այդ ձիրքով բնավ օշտված չլինեի։ «Մի վախենա, Զինքլեր, ես քեզ լավ եմ հասկանում. հաստատ մի բան կա, երբ երեկոյան այսպես քայլում ես մշուշի մեջ, աշնանային մտքերին տրված. Այդ ժամ հաճույքով բանաստեղծություններ ես հորինում, գիտեմ, բեռնող բնության մասին, բնականաբար, կամ որ նույնն է կորուսյալ մանկության մասին. հիշենք, թե կուս Հայնրիխ Հայն էին»։ «Ես այդպես զգացմունքային չեմ»՝ պաշտպանվեցի ես։ «Դե լավ, թողնենք դա. Բայց նման եղանակին ինձ թվում է լավագույնն այն է, որ մարդս մի խաղաղ անկյուն փնտրի, ուր մի բաժակ գինի կամ դրա նման մի բան կա. դու մի որոշ ժամանակ կընկերակցես ինձ»։ «Ես հիմա բոլորովին միայնակ եմ»։ «Կամ գուցե չես ուզում»։ «Սիրելիս, ես չէի ուզենա քեզ մոլորեցնողի դերը ստանձնել, եթե դու մտադիր ես օրինակելի երեխա մնալ»։ Շատ չանցած, մենք նստած էինք քաղաքամերձ փոքրիկ պանդոկում, կասկածելի գինի էինք խմում ու չրխկացնում հաստլիկ բաժակները։ Սկզբում դա ինձ քիչ էր դուր գալիս, բայց այնուամենայնիվ այն մի ինչ-որ նորություն էր։ Սակայն շուտով ես, որ անշարժ էի գինուն, աշխույժ ու զրուցասեր դարձա։ Ասես իմ մեջ մի պատուհան էր հրվելով բաց արվել։ Աշխարհն ասես ներսում էր, ինչ երկար, ինչ սարսափելի օրեն երկար ժամանակ էր, ինչ ես ոչ մի բառ չէի խոսել հոգու մասին։ Ես հանձնվեցի երևակայական խաղերիս ու հատկապես մեծ ոգեշնչմամբ Կայենի ու Աբելի պատմությունը մատուցեցի։ Բեքը հաճույքով լսում էր ինձ։ Վերջապես կար մեկը, որին ես ինչ-որ բան կարող էի տալ։ Նա թփթփացրեց ուսիս, ինձ սատանի ճուտ անվանելով, և ուրցրեց իմ սիրտը վերամբարձ խոյանքով, երանությամբ լցնելով այն։ Այնտեղ շվայտ ու զեղ արփեցումի աղբյուրի մեջ թափահարել տվեց ճառասացության ու համահաղորդումի խառնափնթոր պիտույքները, հավանություն տալով ու ինչ-որ տեղ արժևորելով դրանք տարիքով ավելի մեծ մեկի կողմից։
երբ նա ինձ հանճարեղ անառակ անվանեց։ Այդ խոսքը հոգուս մեջ հոսեց քաղցր ու թունդ գինու հանգույն։ Աշխարը բոցավառվում էր նորահայտ ու խայտաբղետ գույների մեջ ամփոփ։ Մտքերը դեպի ինձ էին հոսում հարյուրավոր ժպիր ու հանդու գնակունքներից։ Ոգին ու կրակի բոցերը հուրհրատում էին իմ մեջ։ Մենք խոսում էինք ուսուցիչներից ու ընկերներից, ու ինձ թվաց մենք սքանչելիորեն հասկանում էինք իրարու։ Խոսում էինք հույների ու հեթանոսության մասին։ Եվ բեկն ուզում էր ինձանից խոստովանություններ կորզել սիրային արկածների վերաբերյալ։ Այդ առնչությամբ ես ոչինչ չէի կարող նրա հետ խոսել։ Այդպիսիք ես ապրած չկայի, այնպես որ պատմելու ոչինչ չունեի։ Այն, ինչը ես զգացել էի իմ մեջ, կառուցել ու երևակայությամբ ստեղծել, այն դեռ արկածելով խոր նստած էր իմ մեջ, այնպես որ գինու օգնությամբ էլ հնար չեղավ այն մատուցելի ու արտահայտելի դարձնել։ Աղջիկների մասին բեկը շատ ավելին գիտեր, և ես սքանչացումով ունկնդրում էի այդ հեքիաթները։ Նրանցում ես ինձ համար անհավատալի բաներ պարզեցի, ինձ համար բնավ հնարավոր չհամարվածն ու անմտածելին հայտնվեց գրեհի իրականության մեջ։ Թվաց ինքնին հասկանալի ու բնական։ Ալֆոնս Բեքը իրապրած մոտավորապես 18 տարիների ընթացքում արդեն իսկ բավականաչափ փորձ էր կուտակել։ Ի թիվս այլոց, նաև աղջիկների առնչությամբ, այն առումով, որ նրանք սեթևեթանք ու կոտրատումներից, բարեկիրթ քաղաքավարական ձևերից բացի, ուրիշ ոչ մի բանի հետ գործ ունենալ չէին ուզում։ Ճիշտ է, դա շատ գեղեցիկ էր, սակայն ոչ միշտ նրանց համար իրապես ցանկալի։ Այդ իմաստով ավելի շատ հաջողությունների հույս կարելի էր գտնել կանանց շրջապատում։ Կանայք այդ հարցերում ավելի խելամիտ էին։ Օրինակի համար տիկին Յագգելտը, որը դպրոցական տետրերի ու մատիտների կրպակ ուներ, նրա հետ միշտ էլ կարելի էր լեզու ծեծել, ամեն ինչի մասին խոսել։ Իսկ թե ինչեր են կատարվել ու կատարվում նրա վաճառասեղանի ետևում, ոչ մի գրքում գրելու կամ պատմելու բան չէ։ Ես նստել էի ամբողջովին հմայված ու շփոթահար։ Ամեն դեպքում ես անկեղծորեն անկարող էի սիրել տիկին Յագգելտին։ Բայց ինչ էլ լինի, դա մի չլսված բան էր։ Թվում էր այնտեղ աղբյուրներ էին հոսում, ամենայն դեպս տարեցների համար, որոնց մասին ես երբեք չէի երազել։ Դրանում մի կեղծ հնչյուն կար, և ողջը վատորակ և առօրեականության համուն էր, քան որ իմ կարծիքով սերը պետք է ունենար։ Բայց և այնպես դա էր իրականությունը, այդպես էր կյանքն ու արկածախնդրությունը։ Նստած էր մեկն իմ կողքին ու վերապրել էր այն, որին դա ինքնին հասկանալի ու բնական էր թվում։ Մեր խոսակցությունը փոքրինչ դժգունել էր, հրապույրը կորցրել։ Ես այլևս այն շնորհալի պստլիկ տղան չէի, հիմա ես լոկ մի երեխա էի, որ տղամարդու էր ունկնդրում։ Բայց դա էլ ի հակադրություն այն բանի, որը երկարուձիկ ամիսներ շարունակ իմ կյանքն էր եղել։ Հրաշալի էր, դրախտային մի բան։ Բացի դրանից, ինչպես որ ինձ աստիճանաբար զգալի դարձավ, դա արգելված էր, խստիվ արգելված։ Սկսած պանդոկի նստարաններից մինչև այն, ինչի մասին մենք խոսում էինք։ Ես ամեն դեպքում ոգի էի համտեսում հեղափոխականության համն ըմբոշխնում։ Ես ամենայն ճշգրտությամբ հիշում եմ այն գիշերվա անցքերը, երբ մենք երկուսով կեսգիշերին մոտ աղոտ վառվող գազապալատների կողքով սառն ու խոնավ գիշերվա միջով տունդարձի ճանապարհն էինք բռնել։ Ես առաջին անգամ հարբել էի։ Դա գեղեցիկ չէր, դա չափազանց ցավեցնող էր։ Բայց այնուամենայնիվ նրանում ինչ-որ մի բան կար։ Մի գրավչություն, քաղցրություն, այն ապստամբություն էր ու շվայտ գինարբուկ, կյանք էր ու ոգի։
Բեկը ոգևորեց իմ քաջասրտության ցուցադրանքից, թեև խստորեն հոխորտում էր ինձ վրա, որպես թե մի սկսնակի վրա, և ինձ կիսով չափ քարշ տալով բերեց տուն ու հաջողացրեց ինձ ու իրեն ծածուկ ներս անցկացնել միջանցքի բաց մնացած լուսամուտի միջով։ Սակայն, երբ մի շատ կարճառոտ մեռելային քնից հետո ցավերից արթնանալով սթափվեցի, անհեթեթ մի ցավ իջավ ինձ վրա։ Ես նստել էի անկողնուս մեջ, ցերեկային շապիկս դեռ հագիս։ Զգեստներս ու ոտնամաններս խառնի խուռ ընթափված էին հատակին։ Շուրջ բոլորս բուրում էր ծխախոտով ու փսխումով։ Գլխացավի սրտխառնուքի ու մոլեգին ծարավի զգացումի արանքում հոգուս առաջ մի պատկեր հայտնվեց, որը ես վաղուց արդեն աչքերիս առաջ էի տեսել։ Ես տեսա հայրենի եզերքն ու ծնողական տունը, հայրիկին ու մայրիկին, քույրերիս ու պարտեզը։ Տեսա իմ հանգստավետ հարազատ ննջասենյակը, տեսա դպրոցն ու շուկայական հրապարակը, Դեմյանին ու դավանաբանության դասերը, և այդ ամբողջից լույս էր ճառագում։ Ամեն ինչ թաթախված էր փայլի մեջ, ողջը հոյակապ էր, աստվածային ու մաքուր։ Ամեն-ամենը, հիմա ես դա գիտեի, դեռ երեք, ընդամենը մի քանի ժամ առաջ այն ինձ էր պատկանում, սպասում էր ինձ, ու հիմա այս պահին խորտակված էր ու նզովված, այլևս ինձ չէր պատկանում, դուրս էր հրում ինձ իր միջից ու զզվանքով նայում ինձ վրա։ Ողջ սերն ու հոգեպարար զմայլանքը, որ այն հեռավոր ոսկեզոծ մանկության պարտեզում սովորել էի իմ ծնողներից, մայրիկիս յուրաքանչյուր համբույրը, բոլոր-բոլոր սուրբ ծննդյան տոները, հեզաբարո ու լուսավոր տանն անցկացված բոլոր կիրակնորյա առավոտները, պարտեզի յուրաքանչյուր ծաղիկը, ամեն ինչ ամայացած էր։ Այդ ամենը ես ոտքերով կողքրտել էի։ Եթե հիմա ոստիկանները գալու լինեին, շղթայակապ անեին ինձ ու որպես մի տականքի ու տաճար պղծողի դեպի կախաղան առաջնորդեին, ես համաձայն կլինեի, հաճույքով կգնայի, այն ազատարար ու բարեբաստություն կհամարեի։ Ուրեմն, ես ներքուստ այդպիսի տեսք ունեի, ես, որ աննպատակ թրև էի գալիս ու արհամարում աշխարհը, ես, որ հպարտ էի ոգով ու Դեմյանի գաղափարներին համակարծիք, այսպիսի տեսք ունեի ես, տականքի ու ցոփաբերան մի ելուզակի, հարբած ու աղոտ, աղտոտ ու գարշելի, անարգ մի վայրի գազան, նողկալի բնազդների գրոհումից հանկարծակիի եկած։ Այդպիսի տեսք ունեի ես, ես, որ գալիս էի այն պարտեզից, ուր ողջը մաքրություն էր, փայլ ու նուրբ քնքշություն։ Ես, որ բախի երաժշտությունն ու գեղեցիկ բանաստեղծություններ էի սիրում, զզվանքով ու խռովքով ես դեռ իմ սեփական ծիծաղն էի լսում, իմ հարբած, անսանց ցնցում պորտկումներով ուղեկցվող ու անհեթեթ արտաժայտ քող ծիծաղը, դա ես էի։ Սակայն հակառակ ամեն ինչի մի ինչ-որ հաճելի բան կար այդ տառապանքներին տրվելու մեջ։ Այնքան երկար ժամանակ էի ես կույր ու խուլ, այնտեղ սողոսկել էի, այնքան երկար էր իմ սիրտը պապանձվել ու վախվորած մի անկյունում կուչ եկել, որ նաև այս ինքնամեղադրանքները, այս սարսափները, հոգու այս բոլոր գարշելի զգացողությունները ողջունելի էին դարձել։ Այն ամեն դեպքում զգացմունք էր, ուրեմն դեռ կրակներ էին բարձրանում, այն ու ամենայնիվ սիրտը դեռ շարունակում էր ցնցվելով տրոփել այնտեղ։ Վրդովված ու խռովյալ տառապանքների արանքում ես փրկության ու գարնանային մի բանի զգացողություն ունեցա։ Այնուհանդերձ, կողքից նայելիս իմ գործերը հիմնովին դեպի վատն էին գնում։ Առաջին արփեցումը շուտով այլևս վերջինը չեղավ։ Մեր դպրոցում շատ կերուխումներ էին լինում ու զանազան կողմնակի զբաղմունքներ կազմակերպվում։ Ես ամենակրտսերներից մեկն էի նրանց շրջապատում։
ովքեր ինձ հետ միասին մասնակցում էին այդ ամենին։ Շատ շուտով ես հանդուրժելի ու պստլիկ մեկը չէի այլևս, այլ մի պարագլուխ ու աստղ, հրճակավոր, անվհեր ու խիզախ գինարբուկների մշտական մասնակից։ Ես դարձյալ ամբողջապես խավարի աշխարհին էի պատկանում, սատանային, և այդ աշխարում հրաշալի տղայի հրճակ էի վայելում։ Դրա հետ մեկտեղ սրտաճմլիկ ու խղճալի տրամադրություն ունեի։ Ես ապրում էի ինքնաոչնչացնող ցոփ ու շվայտ կերուխումներին տրված։ Եվ մինչ ընկերներիս շրջապատում պարագլխի ու սատանայի, ճտի, նզովյալ ճարպիկ ու սրախոս պատանու համարում էի վայելում, իմ մեջ խորխորատներում հոգի ստագնապահար էր լի սարսափահարույց դողով։ Ես մտաբերում եմ, թե ինչպես մեկ անգամ արցունքները սոսեցին, երբ գինետնից դուրս գալով, գիրակնորյա ետ կեսորին երեխաներին տեսա փողոցում խաղալիս, լուսավոր ու ուրախ զվարթ, թարմ սանրված մազերով ու գիրակնորյա հանդերձանքով։ Եվ միշտ ես վատորակ պանդոկների կեղտոտ սեղանների շուրջը գարեջրային հրհրոցի արանքներում չլսված ու լկտի անպարկեշտություններով բարեկամներիս էի զվարճացնում։ Ու հաճախ էլ ահ ու դող պատճառում նրանց։ Սրտիս մի ծածուկ անկյունում ակնածանք էի տածում այն ամենի հանդեպ, ինչը ծաղրում էի, ու ներքուս լացուկոծելով հեծեցում, ծունկի իջած իմ հոգու, իմ անցյալի առջև, իմ մոր առջև ու աստծո։ Այն, որ ես երբեք էլ մինչև վերջ չէի նույնանում իմ ուղեկիցների հետ, որ նրանց մեջ ես ինձ մենակ էի զգում, և դրա համար էլ տառապում, դա իր հիմնավոր պատճառն ուներ։ Ես գինետան մի հերոս էի ու ծանակող, անպատկառ մեկը, ամենաբիրտ, կոշտուկոպիտ սրտով։ Ես ոգի ու արիություն էի հանդես բերում ուսուցիչների, դպրոցի, ծնողների, եկեղեցու մասին արտահայտած իմ մտքերում ու ճառերում։ Ես նաև անդրդվելի խանդով ըմբոշխնում էի անպարկեշտ պատմությունները, և ինքս էլ մեկ-մեկ հանդգնում էի այդպիսիք պատմել։ Բայց ես երբեք դրանց մասնակցություն չէի ունենում։ Եվ երբ իմ բաժակի ընկերները աղջիկների մոտ էին գնում, ես մնում էի մենակ, սիրո հանդեպ բոցավառ կարոտով լեցուն։ Ուսահատ մի կարոտ, մինչդեռ ըստ իմ ճառերի, ես պետք է անխիղճ, անամոթ ու կենսասեր մեկը լինեի։ Ոչ ոք ինձանից ավելի խոցելի ու վիրավորվող, ավելի ամոթխած չէր։ Ու երբ ժամանակ առ ժամանակ ջահել քաղաքաբնակ աղջիկների էի հանդիպում, գեղեցիկ ու մաքուր, լուսավոր ու գրավիչ, նրանք ինձ համար հրաշալի, մաքրամաքուր երազներ էին, հազար անգամ ավելի սքանչելի ու մաքուր։ Մի որոշ ժամանակ ես այլևս չէի կարողանում հաճախել Ֆրաու Յագելտի գրենական պիտույքների կրպակը, որովհետև կարմրում շարագունում էի նրան նայելիս, մտաբերելով այն, ինչ Ալֆոնս Բեքն էր ինձ նրա մասին պատմել։ Ինչքան հիմա ես ավելի շատ էի լինում իմ նոր ընկերության շրջապատում, գնալով ինձ ավելի ու ավելի միայնակ ու բոլորից տարբեր մեկն զգում, այնքան ավելի դժվար էր լինում նրանից այդ շրջապատից ազատվելը։ Իրականում ես այլևս չգիտեմ, արդյոք լակելը, գինարբուկներին տրվելն ու հրճակավորությունն ինձ իսկապես ասած երբևիցե բավականություն պատճառել են։ Նաև խմելուն ես այդպես էլ չկարողացա այնպես վարժվել, որ ստիպված չլինեի ամեն անգամ կրելու նրա ցավալի հետևանքները։ Այդ ամենն ասես ստիպողություն լիներ։ Ես անում էի այն, ինչ հարկավոր էի համարում, որովհետև բնավ չէի իմանում, թե ինչ մի նոր բան ձեռնարկեի կամ ինչով զբաղվեի։ Ես վախենում էի երկարատև մենակությունից, սարսափում շատ ու շատ նուրբ ու անթակույց ամոթալի ներքին մոլուցքների գրոհից, դեպի որոնք ես ինձ մշտապես հակված եմ զգացել։
երկյուղում էի քնքշանրփին սիրային մտքերից, որոնք այնպես հաճախ էին ինձ այցելում։ Սակայն ամենից ավելի ինձ մի բան էր պակասում, բարեկամ կամ ընկեր։ Երկու թե երեք համադպրոցականներ կային, որ հաճելի էին ինձ համար, բայց նրանք առաքինիների թվին էին պատկանում, իսկ իմ արատներն ու մոլորությունները վաղուց արդեն ոչ ոքի համար գաղտնիք չէին։ Նրանք խուսափում էին ինձնից, բոլորի կողմից ես մի անհույս խաղամոլ էի համարվում, մեկը, որի ոտքերի տակ հողն էր երերում։ Ուսուցիչները շատ բան գիտեին իմ մասին։ Ես հաճախ էի նրանց կողմից ամենախիստ պատիժների արժանացել։ Այնպես որ դպրոցից իմ վերջնական վտարումը զուտ ժամանակի հարց էր։ Ես ինքս էլ դա գիտեի։ Արդեն վաղուց ես այլևս լավ աշակերտ չէի, բայց ինքս ինձ տարհամոզում ու խափում էի մեծ ջանքերի գնով, համակված այն զգացումով, որ դա այլևս երկար չէր կարող շարունակվել։ Շատ ճանապարհներ կան, որոնցով Աստված կարող է մեզ միայնակության դատապարտել և դեպի մեզ առաջնորդել։ Այդ ճանապարհն այն ժամանակ նա ինձ հետ անցավ։ Դա կարծես մի չար երազ լիներ։ Աղտեղություններից ու մածուցիկ կպչունությունից անդին, կոտրված գարեջրագավերի, լկտի ու դատարկաբան շաղակրատանքներում անցկացված գիշերներից անդին, տեսնում էի ես ինձ նզովյալ երազողիս, վախը սրտումս ու չարչարանած տառապալից խորխորատներում սողեսող քարշ գալիս, մի ատելի ու աղտեղի ճանապարհ։ Այնպիսի երազներ կան, որոնցում արքայադստերը հասնելու ճանապարհին հանկարծակի դեմ ես առնում ու անշարժացած մնում կեղտոտ քրքիջների, գարշահոտող աղտեղություններով արլի ետնանրբանցքներում։ Ինձ հետ էլ նույնն էր։ Այդ տգեղ ու անհաճո ձևի մեջ ինձ վիճակվեց մենակությանը տրվել և իմ ու իմ մանկության միջև փակված մի եդեմի դուր կանգնեցնել, անողորմ ու զինավար հսկիչ պահակներով շարակարքված։ Դա մի յուրահատուկ սկիզբ էր դեպի ինձ վերադառնալու, մեջս ծլարձակած բաղձանքի վերարթնացում։ Ես ավելի շատ սարսափեցի ու ցնցումներ ունեցա, երբ մեր գիշերոթիկի տիրոջ նամակից տագնապահար հայրս հայտնվեց ՇՏ-ում և անսպասելիորեն դեմս ելավ։ Երբ ձմեռվա վերջավորությանը մոտ նա երկրորդ անգամ եկավ, ես արդեն անդրդվելի էի դարձել, կարծրասիրտ ու անտարբեր, ու թողեցի, որ նա հանդիմանություններ տեղար գլխիս ու աղաչելու պես պահանջեր, մորս մասին հիշեցներ։ Վերջում կատաղած ու զայրացած նա ասաց, եթե ես չուղվեմ, նա կհանդուրժի, որ ինձ խայտառակելով դպրոցից վռնդեն և որ ինձ ուղիչ տուն կհանձնի։ Կաներ արդյոք այդ բանը։ Երբ նա այն ժամանակ մեկնեց, նրա հերացումն ինձ ցավ պատճառեց, բայց նա ոչնչի չհասավ։ Նա այլևս ոչ մի ճանապարհ չգտավ դեպի ինձ և մի քանի վարկյան շարունակ ինձ այն զգացումն էր պաշարել, որ նա իր խոստացածի պես էր վարվելու։ Թե ինչ էր լինելու հետս, ինձ համար այլևս միևնույն էր։ Իմ այդ սրտառոց տգեղ ու անհաճո վարքու կարգով գինետներում վեր ընկած գիշերներ լուսացնելով ու գլուխգովության ցույցերով ես վեճի մեջ էի աշխարհի հետ։ Դա բողոքի իմ ձևն էր։ Ես ինձ այդպիսով կործանում էի։ Երբեմն էլ խնդիրն ինձ մոտավորապես այսպես էր ներկայանում։ Եթե աշխարհն ինձպես մարդկանց կարիքը չունի, եթե նա մեզպեսների համար ավելի լավ տեղ չունի պահած, ավելի բարձր ու վեհ խնդիրներ չունի վերապահած, ուրեմն և ինձ նման մարդիկ կործանման են դատապարտված։ Դա աշխարհի համար մի մեծ կորուստ կամ վնաս չէ։ Այս տարվա ամանորյա տոներն ամենևին էլ ուրախ չանցան։ Մայրս սարսափեց, երբ ինձ տեսավ։ Ես ավելի էի մեծացել,
և իմ նիհարուկ ու վտիտ դեմքը դժգունաց ու այլայլված տեսք ուներ, անհստակ դիմագծերով, բորբոքված ու արևահարված արտևանունքներով։ Բեղիկների առաջին աղվամազածած կույտը և ակնոցը, որ ես վերջերս սկսել էի կրել, ինձ նրա առաջ ավելի օտարոտի էին դարձնում։ Քույրերս ետ քաշվեցին և քթի տակ ծիծաղում էին։ Ամենը տհաճ էր ու դժնդակ։ Անհաճո ու դառն էր նաև հորս հետ ունեցած զրույցը նրա աշխատասենյակում։ Նույն տհաճությունը զգացի մի քանի ազգականներիս հետ ողջագուրվելիս և ամենից ավելի ամանորյա երեկոյան։ Այն, որքան ես ինձ հիշում եմ, մեր տան մեծագույն օրն է եղել, տոնակատարության ու սիրո երեկոն, երախտագիտության, ծնողներիս ու իմ միջև միության վերանորոգման ու վերականգնման օրը։ Այս անգամ ողջը միայն ճնշիչ էր, վարանք ու շփոթ առաջացնող։ Սովորականի պես հայրս ավետարանն էր բարձրաձայն ընթերցում դաշտաբնակ հովիվների մասին, որոնք այնտեղ իրենց հոտն էին արածեցնում։ Սովորականի պես կանգնած էին քույրերս նվերների սեղանի առաջ լուսափայլելով, բայց հորս ձայնն անուրախ էր հնչում, դեմքն էլ ծեր ու նեղված տեսք ուներ։ Մայրս տխուր էր, և ինձ համար ամեն ինչ հավասարապես ցավեցնող էր ու անցանկալի, նվերներն ու բարեմաղթանքները, ավետարանն ու լուսավար տոնածառը։ Մեղրաբլիթները բուրում էին անուշահոտությամբ և քաղցր հուշերի խտացյալ ամպաքուլաներ սփռում չորս բոլորը։ Տոնածառն անուշահոտություններ էր ճառագում և պատմում բաների մասին, որ այլևս չկային։ Ես թախանձագին տենչում էի երեկոյի վերջանալուն և տոնական օրերի ավարտին։ Ամբողջ ձմեռն այսպես անցավ։ Բոլորովին վերջերս ես խստագույն նախազգուշացում ստացա ուսուցիչների խորհրդի կողմից ու ինձ սպառնում էին դպրոցից հեռացնել։ Պետք է, որ այլևս ամեն ինչ վերջանալու վրա լիներ։ Հիմա արդեն վերջ, կարծում էի։ Ես մի առանձնահատուկ ատելությամբ ու քենով էի լցված Մաքս Դեմյանի նկատմամբ։ Այս ողջ ընթացքում ես նրան չէի տեսել։ ՇՏ-ում իմ ուսանելու ամենասկզբում ես նրան երկու անգամ գրեցի, բայց ոչ մի պատասխան չստացա։ Դրա համար էլ արձակուրդներին նրան չայցելեցի։ Այն նույն այգում, ուր ես աշնանն Ալֆոնս Բեկին հանդիպեցի, այնպես պատահեց, որ գարնան սկզբին, երբ ցանկապատի փշերը սկսել էին կանաչել, իմ աչքով մի աղջիկ ընկավ։ Ես միայնակ զբոսանքի էի դուրս եկել, գլուխս լեփ լեցուն ամենազազրելի մտքերով ու հոգսերով։ Քանի որ առողջությունս վատացել էր, բացի այդ էլ ես մշտապես դրամական դժվարությունների մեջ էի, դասընկերներիս գումարներ էի պարտք, պետք էր անհրաժեշտ ծախսեր հորինեի, որպեսզի տնից ինչ-որ բան ստանայի, քանի որ քիչ չէին այն խանութները, ուր իմ անվան դիմաց ծխախոտի ու նման կարգի ապրանքների հաշիվները մեծ աճ էին տվել։ Քավլիցի, թեև իմ այդ հոգսերը բազմապատկվել էին այնպես, որ ուր որ էր սպասվում էր, թե այստեղ իմ գտնվելն այլևս իր վերջին էր մոտենում, բայց թե մտածում էի, որ դեռ կարող եմ ջուրն ընկնել կամ ուղիչ տուն տարվել, և այդ ժամ այս մի զույգ մանր մունր հոգսերը նույնպես կվերանան և ինձ չեն դիպչի։ Բայց ես մշտապես ակնդական էի ապրում այդ տգեղ ու անհաճո իրերի մթնոլորտում և դրանց տակ կքած տառապում։ Գարնանային այն օրն այգում ինձ մի երիտասարդ աղջնակ պատահեց, որ շատ հրապուրեց ինձ։ Նա բարձրահասակ էր ու նիհար, նրբագեղ հագնված ու խելամիտ մանկան դեմք ուներ։ Նա անմիջապես էլ գրավեց ինձ։ Նա պատկանում էր ճիշտ այն տեսակին, որին սիրում էի ես, ու նա սկսեց զբաղեցնել իմ երևակայությունը։ Նա հազիվ թե տարիքով ինձանից մեծ լիներ, բայց ավելի հասունացած էր, նրբագեղ,
հստակ դիմագծերով ու կազմվածքով, ասես մի իսկական օրիորդ լիներ, բայց չարաճճի ինքնավստահության ու պատանեկան ավյունի գունագեղ պորտկում կար դեմքին, որը ես չափազանց շատ էի սիրում։ Ինձ երբեք բախտ չէր վիճակվել մոտենալու մի աղջկա, որին սիրահարված էի։ Այս անգամ էլ դա ինձ չհաջողվեց։ Բայց տպավորությունը շատ ավելի խորն էր, քան առաջներում։ Եվ այդ սիրահարության ազդեցությունն իմ կյանքի վրա ուժեղ ու տպավորիչ եղավ։ Հանկարծ ես կրկին մի պատկեր տեսա իմ առաջ կանգնած, մի վեհ ու պաշտելի կերպարանք։ Ահ, և սակայն ոչ մի կարիք, ոչ մի տենչանք կամ մղում այնքան խորն ու ուժգին չէր եղել իմ մեջ, ինչպես երկրպագության ու մեծարանքի ցանկությունը։ Ես նրան Բեատրիչե կոչեցի, որովհետև նրա մասին գիտեի առանց Դանթե կարդացած լինելու, մի անգլիական նկարից, որի արտատպությունը ես պահում էի ինձ մոտ։ Այնտեղ պատկերված էր անգլիական նախարաֆայելական ոճի մի աղջկա կերպարանք, երկարուկ անդամներով ու բարալիկ վտիտ գլխով, երանդուն ձեռքերով ու ոգեշունչ կազմվածքով։ Իմ այս գեղեցկուհի աղջնակը ամբողջապես նրան էր նմանվում, քանի որ նա էլ ձևերի այդ վտիտությունն ու մանկականությունն ուներ, որ ես սիրում էի, ու դեմքի մի ինչ-որ ոգեշնչվածություն ու ոգեղենության պես մի բան։ Բեատրիչեի հետ ես ոչ մի բառիսկ չէի փոխանակել, սակայն այն ժամանակ նա ամենախոր ազդեցությունն էր գործել ինձ վրա։ Նա իր պատկերն էր պարզել իմ առաջ, իմ առջև բացել ու բացահայտել մի սրբություն։ Նա ինձ տաճարի աղոթող էր դարձրել։ Օրստորե ես ձերք էի քաշում շվայտ կերուխումներից ու գիշերային մարտարշավներից։ Ես կարողանում էի կրկին մենակ լինել։ Ես նորից հաճույքով ընթերցանությամբ էի զբաղվում, կրկին բավականություն ստանում զբոսանքների դուրս գալուց։ Այդ հանկարծական ու անսպասելի դարձը բավականաչափ ծիծաղաշարժ էր ինձ համար։ Բայց այժմ ես սիրելու ու երկրպագելու մի բան ունեի։ Ես նորից մի իդեալ ունեի։ Կյանքը վերստին լիքն էր գաղափարներով, նախազգացումներով ու խայտաբղետ խորհրդավորությամբ լեցուն արշալույսով։ Դա ինձ անդյուրազգաց էր դարձնում։ Ես վերստին ինձ մոտ էի, իմ տանը, թեև լոկ որպես ստրուկ ու ծառա, որպես սպասավոր մի պաշտելի պատկերի։ Այն ժամանակվա մասին ես չէի կարողանում մտածել առանց որոշակի հուզմունքի։ Նորից փորձում էի ներքին ճիկ ու ջանքով խորտակված կյանքի մի շրջանի ավերակներից ինձ համար լուսավոր մի աշխարհ կառուցել, վերստին ապրելով մեն միակ տենչանքով, խավարն ու չարը իմ միջից վանելու ու ամբողջապես լուսավորի մեջ բնակվելու, ծունկի եկած աստվածների առաջ։ Այնուամենայնիվ այս իմ ներկայիս լուսավոր աշխարը ինչ-որ տեղ իմ սեփական ստեղծագործությունն էր։ Չկար այլևս մայրիկիս մոտ պատսպարվելու և նրա գրկին ապավինելու նախկին կարելիությունը։ Չկար և անպատասխանատու ու անհոգ ապահովության երբեմնի հրաշքը։ Սա մի նոր, իմ կողմից հայտնագործած ու կյանքի կոչված իրականություն էր։ Պատասխանատվությամբ ու ինքնահնար վարժանքով դրոշմակնքված։ Սեռական բնազդը, որից ես տարապում էի և որից մշտապես փախուստի էի դիմում, պետք էր հիմա այս սրբազան կրակի բոցերում որպես ոգի ու ջերմեռանդ աղոթք պայծառակերպվեր։ Այլևս չպետք է ոչ մի խավար կամ ատելի բան գոյություն ունենար, դատարկամիտ շաղակրատանքների գիշերներ, ոչ մի սրտի տրոփյուն, ցոփ ու անառակ պատկերների առջև, ոչ մի ծածուկ լրտեսում արգելված դռների տակ, ոչ մի վավաշոտ ցանկասիրություն։ Այդ ամենի փոխարեն ես իմ խորանը կհիմնարկեմ Բեատրիչեի պատկերով,
Եվ ինքնամոռաց նրան նվիրաբերվելով, դրանով իսկ կոշտ ներքեմ ոգուն ու աստվածներին։ Կյանքի այն մասը կամ բաժինը, որ խավարի ուժերից էի խլել, ես որպես զոհաբերություն էի մատուցում լուսավորին։ Հաճույքը չէր իմ նպատակը, այլ մաքրությունը, ոչ թե երջանկությունը, այլ գեղեցկությունն ու ոգեղենիկ հոգեկանությունը։ Բեատրիչեի այդ պաշտամունքն ամբողջապես վերափոխել էր իմ կյանքը։ Դեռ երեք, մի վաղահաս անառակի մեկը լինելով, ես հիմա տաճարի մի սպասավոր էի, նպատակ ունենալով սրբերի կարգն անցնել։ Ես հրաժարվել էի ոչ միայն չարաղետ կյանքից, որին արդեն ընտելացել էի, այլ փորձում էի ամեն ինչ վերափոխել, ձգտում էի մաքրություն, ազնվականություն ու հարգամեծարություն ամեն ինչի մեջ ներարկել։ Այդ մասին մտածում էի ուտելիս կամ խմելիս, խոսքի մեջ ու հանդերցանքի։ Առավոտը սկսում էի սառը լվացումներով, որին վարժվելուն սկզբնական շրջանում ես շատ դժվարությամբ ինձ ստիպել կարողացա։ Ես ինձ պահում էի լուրջ ու արժանապատիվ, կեցվածքս ուղիղ էր, քայլված սկսել ավելի հանդարտ ու ինքնավստահ էր դարձել։ Դիտողներին դա կարող էր ծիծաղելի թվալ, իմ ներսում սակայն անկեղծորեն ու բացառապես աստծո ժամերգություն էր ծոր տալիս։ Բոլոր այն նորահնար վարժանքներից, որոնցում ես իմ նոր տրամադրությունների ու աշխարհընկալումների համար արտահայտություն էի փնտրում, ինձ համար հատկապես մեկը մեծ կարևորություն ձեռք բերեց։ Ես սկսեցի նկարել։ Դա սկսվեց նրանից, որ անգլիական Բեատրիչեի այն պատկերը, որ ես ունեի, այն աղջնակին բավականաչափ նման չէր։ Ես ուզում էի փորձել նկարել նրան, նկարել ինձ համար։ Բոլորովին մի նոր ուրախությամբ ու հուսավառությամբ ես կարգի բերեցի իմ սենյակը։ Վերջերս ես իմ սեփական սենյակն էի ձեռք բերել։ Գեղեցիկ ու գունագեղ թղթեր, գունաներկեր ու վրձիններ, ինչպես հարկն է մի ներկապնակ պատրաստեցի։ Բաժակ, ճենապակյա թասեր ու մատիտներ հայթայթեցի։ Իմ գնաց ներփագեղ տեմպերայի ներկերը փոքրիկ պարկուչների մեջ շլացնում էին ինձ։ Նրանց մեջ կար նաև մի կրակագույն քրոմոքսիդի կանաչ։ Եվ հիմա էլ աչքերիս առաջ պարզ տեսնում եմ այն պահը, երբ այն առաջին անգամ շողշողալով բռնկվեց փոքրիկ ու ճերմակին տվող գավաթի մեջ։ Ես զգուշավորությամբ սկսեցի։ Դեմք նկարելը դժվար էր։ Ես որոշեցի սկսել ուրիշ բաներ նկարելու փորձերից։ Նկարում էի զարդանախշեր, ծաղիկներ ու փոքրիկ երևակայական տեսարաններ։ Մի ծառ մատուռի մոտ, մի հռոմեական կամուրջ, մշտադալար նոճիներով։ Երբեմն ես ամբողջովին կլանվում էի այդ զվարճալիորեն խաղացկուն գործունեության ծիրում, մանկապես երջանկացած այդ գույնը զգույն ներկատուփով։ Վերջապես սկսեցի Բեատրիչեին նկարել։ Մի քանի թերթոններ շատ անհաջող ստացվեցին ու մի կողմ նետվեցին։ Որքան ես ավելի էի ձգտում աչքերիս առաջ պատկերացնելու այն աղջնակի դեմքը, որին ես մի ժամանակ փողոցում էի հանդիպել, այնքան գործն ավելի վատ էր առաջ գնում։ Վերջապես ես հրաժարվեցի դրանից ու սկսեցի պարզապես մի դեմք նկարել, առաջնորդվելով երևակայությամբ ու պատկերացումներով, որոնք ինքնին բխում էին սկսվածքից, ներք ու վրձնից։ Այն ինչ ստացվեց, երազային մի դեմք էր, և ես նրանից դժգոհ չմնացի։ Սակայն փորձը անմիջապես էլ շարունակեցի, և ամեն հաջորդ թուղթը ավելի ու ավելի հստակ էր խոսում։ Ավելի էր մոտենում իր նախատիպին, թող որ իրականությունից շատ հեռու մնալով։ Գնալով ես ավելի ու ավելի էի ընտելանում առանց նախապատկերի երասկոտ վրձնով գծեր քաշելու ու մակերեսներ լցնելու արվեստին։
որոնք ուղակի ծնվում էին խաղացքուն վրցնահարվածներից։ Զուտ բնազդաբար։ Վերջապես մի օր, գրեթե ենթագիտակցաբար, ես մի ավարտուն դեմք նկարեցի, որը նախորդներից շատ ավելին էր ինձ ասում։ Դա այն աղջնակի դեմքը չէր, որը դեռ երկար ժամանակ չէր հաջողվելու պատկերել։ Դա ուրիշ մի բան էր, անիրական մի բան, բայց ոչ նվազ արժեքավոր։ Այն ավելի շուտ ասես մի պատանու գլուխ լիներ, քան թե աղջնակային դեմք։ Մազերը լուսաշեք չէին, ինչպես գեղեցիկ աղջիկների պարագայում, այլ շագանակագույն կարմրավուն բծերով։ Կզակը ուժեղ էր և ամուր, բերանը սակայն կարմրափթիթ, ամբողջը կարծես փոքրինչ կարծր էր, քարացած ու դիմակի շեցնող, սակայն տպավորիչ էր ու ծածուկ կյանքով առլի։ Երբ ես նստած էի պատրաստի նկարի առջև, նա ինձ վրա մի տարօրինակ տպավորություն գործեց։ Նա ինձ պատկերացավ որպես մի ինչ-որ աստծո պատկեր կամ սուրբ դիմակ թված, կիսով չափ տղամարդկային, կիսով չափ կանացի դիմագծերով, առանց տարիքի, նույնքան ուժեղ ու կամային, որքան և երասկոտ, նույնքան քարացած, որքան և ներքուստ կենթանի։ Այդ դեմքն ինձ ինչ-որ բան էր ասում, այն ինձ էր պատկանում, պահանջներ էր դնում իմ առաջ, այն նմանություն ուներ ինչ-որ մեկի հետ, ես չգիտեի թե ում։ Այդ նկարն այժմ միարժամանակ ուղեկիցն էր իմ բոլոր մտքերի, մասը կազմելով իմ կյանքի։ Ես այն թաքցնելու պես պահում էի մի դարակում, ոչ ոք չպետք է այն հայտնաբերեր ու ծաղրեր ինձ։ Բայց հենց որ մենակ էի լինում իմ սենյակում, նկարը դուրս էի հանում ու հաղորդակցվում, հարաբերվում նրա հետ։ Երեկոները ես այն գնդասեղով փակցնում էի մահճակալիս դիմացի պաստառին, մինչև քուն մտնելս նայում էի նրան։ Առավոտներն էլ իմ առաջին հայացքը նրան էր ընկնում։ Հենց այդ ժամանակ էլ ես նորից սկսեցի երազանքներին տրվել, ինչը երեխա ժամանակ միշտ անում էի։ Ինձ թվում էր, թե տարիներ շարունակ ես ոչ մի երազ չեմ ունեցել։ Հիմա նրանք նորից սկսեցին այցելել պատկերների բոլորովին մի նոր տեսակ։ Հաճախակի հայտնվում էր նկարեն պատկերը, կենթանի ու խոսուն, բարեկամական կամ թշնամական ձևերով։ Երբեմն դեմքը ծամածռելով, երբեմն էլ անսահմանորեն գեղեցիկ, ներդաշնակ ու ազնիվ։ Մի առավոտ, երբ արթնացել էի նմանօրինակ երազներից, ես հանկարծ ճանաչեցի նրան։ Նա ինձ էր նայում այնպես հեքիաթայնորեն քաջածանոթ ելևէջումներով, թվում էր, թե իմ անունն էր տալիս։ Կարծես ճանաչում էր ինձ որպես թե մայրը մշտապես ինձ վրա խոնարհված։ Սրտի տրոփյունով ես սևեռուն այդ թղթին էի նայում, շագանակագույն ու խիտ մազերին, կիսականացի բերանին, արտասովոր լուսապայծառությամբ ուժեղ ու ամրակուր ճակատին, որ ասես չորացել մնացել էր, և ավելի ու ավելի մոտիկից կարծես իմ մեջ զգում էի, որ նա ծանոթ էր ինձ, վերստին գտնված ու իմացված մի բան։ Ես վեր թռա անկողնուց, տնկվեցի դեմքի առաջ ու նայեցի նրան անմիջական մերձավորությունից։ Հայացքս հառած լայն բացված կանաչին տվող ու սևեռուն աչքերի մեջ, որոնցից աչը փոքրինչ ավելի բարձր դիրք էր բռնել, քան մյուսը։ Հանկարծ այդ աչքը ցնցվեց, երերաց թեթև ու նուրբ, բայց պարզորոշ, և այդ ցնցումի պահին ես ճանաչեցի պատկերը։ Ինչպես միայն կարող էր պատահել, որ ես այդքան ուշ գլխի ընկա։ Դա Դեմյանի դեմքն էր։ Հետագայում ես ավելի ու ավելի հաճախ էի նկարը համեմատում Դեմյանի իրական դիմագծերի հետ։ Այնպես, ինչպես որ ես նրանց գտնում էի իմ հիշողության մեջ։ Դրանք բնավ էլ նույնական չէին, թեև նման էին։ Այնուհանդերձ դա Դեմյանն էր։ Մի անգամ, վաղ գարնանային մի երեկո, արևը փայլատակում էր շեշտակի ու կարմիր, իմ պատուհանի մեջ,
որ դեպի արևմուտք էր նայում։ Սենյակում կիսա լույս էր։ Այդ ժամ գլխումս հանկարծ մի միտք ծագեց։ Բեատրիչեի նկարը կամ Դեմիանի գնդասեղով փակցնել լուսամուտի խաչապայտին ու ուշիուշով զննել։ Զննել, թե ինչպես է երեկոյան արեգակը փայլում նրանց միջից։ Դեմքը ծրվեց ու տարածվեց։ Դիմագծերը տարալուծվեցին, սակայն կարմրավունով եզերապատված աչքերը, ճակատի պայծառությունն ու դյուրագրգիր կարմիր բերան նայրվում բոցավառվում էին խորն ու անզուսպ մակերևույթից պոկվելով։ Երկար նստած էի ես նրա դեմ հանդիման, նույնիսկ երբ այն արդեն հանգել մարել էր։ Ու աստիճանաբար ինձ մի զգացում պաշարեց, որ դա ոչ Բեատրիչեն էլ, ոչ էլ Դեմյանը, այլ ես ինքս էի։ Պատկերը նման չէր ինձ, դա ես ինքս էլ զգում էի, բայց դա հենց այն էր, ինչն իմ կյանքն էր կազմում։ Դա իմ ներքինն էր, իմ ճակատագիրը կամ իմ դևը, իմ դեմոնը։ Այսպիսին պետք է իմ ընկերը լինի, եթե ես երբևէ նորից մեկին գտնեմ։ Այսպիսին պետք է իմ սիրուհին լինի, եթե ես երբևիցե նման մեկն ունենա։ Այսպես պետք է իմ կյանքը, իմ մահը լինեին։ Դա իմ ճակատագրի հնչողությունն էր ու կշռույթը։ Այդ շաբաթներին ես նորից ընթերցանությանն էի տրվել, որն ինձ վրա ամենախոր տպավորությունն էր գործում, քան իմ բոլոր նախկինում կարդացածները։ Հետագայում էլ ես հազվադեպ էի գրքերի ընթերցանությունից այդպես տպավորվել, թերևս միայն Նիցշե ընթերցելիս։ Դա Նովալիսի մի հատոր էր, նամակներ ու խրատական ասացվածքներ, որոնցից շատերը ես չէի հասկանում, և որոնք բոլորն էլ, սակայն, ինձ անասելիորեն գրավում էին ու շլացնում։ Այժմ ես մտաբերում եմ այդ ասացվածքներից մեկը։ Ես այն գրիչով գրեցի նկարի տակ։ Ճակատագիրն ու ներաշխարը նույն հասկացության անունն են։ Ես այն հիմա միայն հասկացա։ Աղջիկը, որին ես Բեատրիչե էի կոչում, ինձ ավելի ու ավելի հաճախակի էր հանդիպում։ Այդ ժամ ես այլևս ոչ մի շարժում չէի զգում, այլ մշտապես քնքշամեղմ ու համերաշխ մի համաձայնություն, գերզգայական մի նախազգացում։ Դու կապված ես ինձ, բայց ոչ թե դու, այլ լոկ քո պատկերը։ Դու իմ ճակատագրի մի հատվածն ես։ Մաքս Դեմյանի հանդեպ իմ կարոտը վերստին սաստկացել էր։ Ես ոչինչ չգիտեի նրա մասին, արդեն տարիներ ի վեր ոչինչ։ Մեն միակ անգամ արձակուրդների ժամանակ հանդիպեցի նրան։ Հիմա տեսնում եմ, որ այդ կարճառոտ հանդիպումը ես թաքցնելու պես պահ էի տվել իմ նկարած պատկերում։ Եվ տեսնում եմ, որ այն ամոթխածության ու ունայնամտության շաղախից էր հունցվել։ Ես պետք է նորից այն ետ նվաճեի։ Այսպես մեկ անգամ դպրոցական արձակուրդներին, երբ ես ինքնահավան ու մշտապես փոքրինչ հոգնած գինետների ժամանակների ինձ հատուկ դեմքով թրև էի գալիս իմ հայրենական քաղաքում, թափառաշրջիկի ցուպս թափահարելով ու քաղքենիների ծեր, անտարբեր ու արհամարական դեմքերին նայելով, այդ ժամ իմ երբեմնի բարեկամը դիմացս հայտնվեց։ Դեռ հազիվ էի միայն նրան տեսել, ես ցնցվեցի ու մի ակնթարթում կայծակի արագությամբ Ֆրանց Քրոմերը միտքս եկավ։ Արդյոք Դեմյանը իսկապես մոռացել էր այդ պատմությունը։ Այնքան տհաճ էր նրա հանդեպ պարտավորվածություն ունենալու այդ զգացողությունը։ Իսկապես ասած մի հիմար մանկական պատմություն, բայց և այնուամենայնիվ մի պարտավորվածություն։ Թվում էր նա սպասում էր, թե արդյոք ես կուզենայի ողջունել իրեն։ Եվ երբ ես հնարավորին չափ սառնասրտություն հանդես բերեցի, նա ինձ ձեռքը մեկնեց։ Դա նրան նույն ձեռքսեղմումն էր, այնպես ամուր, ջերմ և սակայն սառը տղամարդկային։ Նա ուշադիր նայեց դեմքիս ու ասաց. «Դու մեծացել ես, Զինքլեր»։ Իսկ ինքը ինձ կատարելապես ամփոփող թված, և ծեր, և ջահել ինչպես միշտ։ Նա միացավ ինձ,
մենք զբոսնում էինք երկուսով ու խոսում միայն կողմնակի առարկաներից, ոչ մի խոսք անցյալի մասի։ Ես մտաբերեցի, որ մի ժամանակ բազմիցս նրան նամակներ էի գրել, առանց որ իրենից պատասխան ստանալու։ Ախ, արդյոք նա դա էլ էր մոռացել, այդ հիմար անհեթեթ նամակները։ Նա այդ մասին ոչ մի խոսք չասաց։ Այն ժամանակ դեռևս ոչ մի Բեատրիչե էլ չկար, և ոչ էլ նկար։ Ես դեռևս գտնվում էի իմ չարաղետ ժամանակների միջակայքում։ Քաղաքի արվարձանում ես նրան հրավիրեցի գինետուն մտնել։ Նա հետևեց ինձ։ Պարծենալու պես ես մի շիշ գինի պատվիրեցի, բաժակները լցրեցի, խփեցի նրա բաժակին և ցուցադրելու համար իմ քաչ ծանոթությունն ուսանողական գինարբուկների սովորություններին մի շնչով պարպեցի առաջին բաժակը։ «Դու հաճախ ես գինետներ այցելում»՝ հարցրեց նա։ «Օ, այո», ասացի ես ծուլորեն։ «Ուրիշ էլ ինչ է մնում անելու»։ «Վերջապես դա գոնե հաճելի զբաղմունք է»։ «Այդպես ես կարծում»։ «Շատ հնարավոր է դու ճիշտ ես»։ «Այդ հարբեցողության, բաքոսականության մեջ անշուշտ գեղեցիկ բաներ էլ կան»։ «Բայց ես գտնում եմ, որ շատ մարդկանց համար, որոնք գինետներում երկար նստում են, այդ ամենը կորացի հաշիվ է»։ «Ինձ թվում է, որ գինետներ հաճախել նիրապես քաղքենիական զբաղմունք է»։ «Այո, երկարուձիկ գիշերներով, վարվող ջահերի ինկերակցությամբ իսկական ու գեղեցիկ արփեցողությանն ու հապշտակությանը տրվել»։ «Ու այդպես շարունակ թաս-թասի ետևից պարպել»։ «Միթե դա չէ ճշմարտությունը»։ «Դու կարող ես մի պահ Ֆաուստին պատկերացնել, թե ինչպես է նա ամեն երեկո իր մշտական սեղանի առաջ նստած բաժակ-բաժակի ետևից դատարկում»։ Ես խմում էի ու թշնամաբար նրա կողմ նայում։ «Այո, ճիշտ է, ամեն ոք չէ, որ Ֆաուստ կարող է լինել»՝ կարճ կտրեցի ես։ Նա ինձ էր նայում մի տեսակ ապշահար հայացքով, հետո ծիծաղեց հին թարմությամբ ու սեփական գերազանցության ցուցադրանքով։ «Դե գուցե կարիք չկա այդ մասին վիճելու»։ «Ամեն դեպքում հարբեցողի և անառակ ու ցոփ մարդու կյանքը ըստ երևույթին շատ ավելի աշխույժ է և հետաքրքիր, քան առաքինասեր ամբասիր քաղքենունը»։ «Եվ հետո», ես մի անգամ այդ մասին կարդացել եմ, «ամբարոյական մարդու կյանքը լավագույն նախավարժանքներից մեկն է միստիկ ապրելաձևին անցնելու համար»։ Այդպիսի մարդիկ միշտ էլ եղել են ու կան, ինչպես օրինակ Սուրբ Ավգուստինոսը, որոնք հետո տեսանողներ ու մարգարեներ են դարձել։ Վերջինս նախկինում նույնպես վայելքներին տրվող ու կենսասեր մարդ է եղել։ «Ես կասկածամտությամբ էի ունկնդրում Աստվածին և ոչ մի դեպքում չէի ուզում, որ նա ինձ վրա տիրապետություն հաստատեր»։ Այսպես ինքնահավան ու հղփացած ես վերաբերեցի։ «Այո, ճաշակին ընկեր չկա»։ «Անկեղծ ասած, ես նպատակ չունեմ տեսանող կամ դրա նման մի բան դառնալ»։ Դեմյանը նայում էր ինձ փոքրինչ կկոցած աչքերով, ամեն ինչ հասկացողի պես։ «Սիրելի Զինքլեր», հանդարտ ասաց նա, «ես չէի ուզում տհաճ բաներ ասել»։ «Իմիջայլոց, թե ինչ նպատակով ես դու հիմա քո թասը խմում, մենք երկուսս էլ չգիտենք»։ «Քո մեջ եղած այն բանը, որ քո կյանքն է կազմում, նա արդեն իսկ գիտի այդ մասին»։ «Որքան լավ է դա»։ «Որովհետև մեր մեջ ներսում կա մեկը, որ ամեն ինչ գիտե, ամեն ինչ ուզում է, ամեն ինչ ավելի լավ է անում, քան մենք ինքներս»։ «Բայց ներող կլինես, ես պետք է տուն գնամ»։ Մենք հապշտապ հրաժեշտ տվեցինք իրարու։ Ես նստած մնացի մռայլ դրամադրության մեջ, մինչև վերջ դատարկեցի իմ շիշը, և երբ արդեն ուզում էի վեր կենալ, իմացա, որ Դեմյանն արդեն իսկ հաշիվը փակել էր։ Դա ինձ ավելի շատ զայրացրեց, և իմ մտքերը նորից ու նորից այդ փոքրիկ պատահարի շուրջն էին պտտվում։ Նրանք լիքն էին Դեմյանով, և այն խոսքերը, որ նա ասաց քաղաքամերձ գինետանը, նորից հառնեցին իմ հիշողության մեջ, զարմանալիորեն թարմ ու անկորուստ։
Այնքան լավ է իմանալ այն, ինչը մեր մեջ ներսում է եւ ամեն ինչ գիտի։ Ես նայում էի լուսամուտից կախված նկարին, որն ամբողջապես մարել հանգել էր։ Բայց ես տեսնում էի դեռևս վառվող աչքերը։ Դա Դեմյանի հայացքն էր, կամ էլ նրանը, որն իմ մեջ իմ ներսում էր, նրա, որ ամեն ինչ գիտի։ Ինչպես էի ես կարոտել Դեմյանին։ Նրա մասին ոչինչ չգիտեի, նա անհասանելի էր ինձ համար։ Գիտեի միայն, որ ենթադրաբար ուսանում էր ինչ-որ տեղ և որ գիմնազիան ավարտելուց հետո մոր հետ հեռացել էր մեր քաղաքից։ Քրոմերի հետ կապված իմ պատմությունից ի վեր, բոլոր իմ հիշողությունները Մաքս Դեմյանի շուրջն էին պտտվում։ Ինչքան հուշեր էին նորից արթնանում իմ մեջ այն ամենից, ինչ նա ժամանակին ասել էր ինձ։ Մինչև այսօր էլ ողջը պահպանել էր իր իմաստը, արդիական էր ու ինձ էր վերաբերում։ Նաև այն, ինչը նա մեր վերջին այնքան քիչ ուրախալի հանդիպման ժամանակ ասաց ինձ անբարոյական մարդու ու սրբերի մասին, հանկարծ լույսի պես պարս կանգնեց իմ հոգու առաջ։ Արդյոք ինձ հետ էլ ճիշտ և ճիշտ այդպես չէր եղել։ Արդյոք ես հարբեցողության ու աղտեղությունների մթնոլորտում չէի ապրել, թմբիրի ու մոռացության մեջ, մինչև որ մի նորահայտ կենսական հակում բոլորովին հակառակ մի բան կենթանացավ իմ մեջ, մաքրության այդ պահանջը, առսրբությունը եղած կարոտը։ Այդպես ես շարունակեցի հիշողություններս փորփրել, վաղուց արդեն գիշերն իջել էր, ու դրսում բարակ անձրև էր մաղում։ Իմ հիշողությունների մեջ էլ ես անձրևի ձայն էի լսում, ու հիմա աչքերիս առաջ շագանակենիների ներքո անցկացրած այն ժամն էր, երբ նա առաջին անգամ ինձ հարցուփորձ արեց Ֆրանց Քրոմերի մասին և դուրս կորզեց իմ առաջին գաղտնիքները։ Աչքերիս առաջ մեկը մյուսի ետևից պտտվում էին դպրոցի ճանապարհին մեր ունեցած խոսակցությունները, դավանաբանության դասերը։ Եվ վերջապես ես մտաբերեցի Մաքս Դեմյանի հետ իմ ամենաառաջին հանդիպումը։ Ինչի մասին էր սակայն։ Այն ժամանակ խոսակցությունը գնում էր մի տարօրինակ բանի մասին, չէի հասկանում, թե ինչի։ Ես անմիջապես չկարողացա հիշել, բայց ինքս ինձ ժամանակ տվեցի ու հիմա ամբողջապես դրա մեջ էի խորասուզվել։ Եվ ահա այն նորից հայտնվեց։ Դա կրկինն էր։ Մենք կանգնած էինք մեր դռան առաջ այն բանից հետո, երբ նա ինձ իր կարծիքն էր հայտնել Կայենի մասին։ Այդ ժամ նա խոսում էր այն հնամենի մաքուր լվացված զինանշանի մասին, որ փակցված էր մեր դարպասի վերևում, ներքևից դեպի վերև աստիճանաբար լայնացող գլխաքարին։ Ասաց, որ դա հետաքրքրում էր իրեն, և որ նման բաների վրա պետք է ուշադրություն դարձնել։ Գիշերվա ընթացքում ես երազ տեսա Դեմյանի ու զինանշանի մասին։ Վերջինս անընդհատ փոխակերպվում էր։ Դեմյանն այն պահում էր իր ձեռքերում, հաճախ այն փոքր էր ու գորշ, հաճախ էլ վիթխարահսկա ու բազմագույն։ Բայց Դեմյանը բացատրում էր ինձ, որ այն միշտ էլ նույնն էր մնում ու չէր փոխվում։ Վերջում նա ինձ ստիպեց ուտել զինանշանը։ Երբ ես այն կուլ տվեցի, մեծագույն սոսկանքով զգացի, որ կուլտված զինանշանի թրջունն իմ մեջ կենթանի մնաց։ Սուզվում էր իմ մեջ ու շարունակ այլանդակում ու խեղաթյուրում ինձ ներսից։ Մահվան վախով լեցուն ես քնից վեր թռա ու արթնացա։ Երբ սթափվեցի, գիշերվա կեսն էր, ու լսում էի, որ սենյակում անձրև էր գալիս։ Պատուհանը փակելու նպատակով վեր կացա ու ոտքս դրեցի հատակին ընկած մի ինչ-որ լուսավոր բանի վրա։ Առավոտյան կողմ ես հայտնաբերեցի, որ դա իմ նկարած պատկերն էր։ Այն ընկած էր խոնավ հատակին ու բարձեր էին թափված շուրջ բոլորը։ Ես այն չորացնելու նպատակով դրեցի մի ծանր ու մեծադիր գրքի ծծողական թերթոնների միջև։ Երբ օրեր անց այն նորից տնտղեցի, արդեն չորացել էր, բայց և փոխվել էր,
կարմիր բերանը դժգունել էր ու փոքրինչ ավելի նեղացել։ Հիմա այն ամբողջապես Դեմյանի բերանն էր։ Ես որոշեցի մի նոր նկար ձեռնարկել զինանշանին պատկերված թռչուն։ Թե իրականում այն ինչպիսի տեսք ուներ, ես այլևս պարզորոշ չէի հիշում։ Եվ նրա մասին իմ գիտցածը սոսկ այն էր, որ մոտիկից նույնիսկ այն դժվար էր ճանաչել, քանի որ այն շատ հին ու շատ հաճախակի ներկեր կսվել վրա։ Թրչունը կանգնած էր կամ ինչ-որ բանի վրա նստած, գուցե մի ծաղկի, կողովի կամ բույնի վրա, կամ գուցե ծառի կեղևին։ Դա ինձ համար հոգ չէր և շատ էլ չէր հետաքրքրում կամ անհանգստացնում։ Ես սկսեցի նրանից ինչի վերաբերյալ հստակ պատկերացում ունեի։ Չգիտեմ, թե ինչ մի անորոշ կարիքից դրթված, ես անմիջապես ուժեղ ու թունդ գույներից սկսեցի։ Թրչունի գլուխն իմ թղթի վրա ոսկե դեղնավուն էր։ Բարձր տրամադրության մեջ ես շարունակեցի աշխատանքս և մի քանի օրից նկարը գլուխ բերեցի։ Հիմա այն մի գիշատիչ թրչուն էր հիշեցնում, սուրուլի ու հանդուգն ճուռակի գլխով։ Մինչև գոտկատեղն այն խրված էր խավարամած երկրագնդի մեջ, որից, ինչպես մի հսկայական ձվի միջից, աշխատում էր վեր բարձրանալ դեպի կապույտ երկնքի հենքը։ Ինչքան ավելի երկար էր թուղթը զննում, այնքան ինձ ավելի շատ էր թվում, որ կարծես այն գունագեղ զինանշանը լիներ, ինչպիսին որ երազումս էր երևացել։ Դեմյանին նամակ գրելն ինձ համար անհնարին էր թվում, նույնիսկ եթե իմանայի, թե ուր։ Բայց որոշեցի այդ նույն զարմանահրաշ նախազգացումից մղված, որպիսին այն ժամ պաշարել էր ինձ ճուռակով նկարն ուղարկել նրան։ Կարևոր չէր, կհասներ իրեն, թե ոչ։ Նկարի վրա ոչինչ չգրեցի, ոչ անգամ անունս, խնամքով կտրեցի եզրերը, գնեցի մի մեծադիր թղթածրար ու վրան գրեցի իմ ընկերոջ երբեմնի հասցեն։ Հետո ծրարն ուղարկեցի։ Քննությունս մոտենում էր, ու ես պետք է սովորականից ավելի շատ ժամանակ դասերիս հատկացնեի։ Այն պահից սկսած, երբ ես անսպասելիորեն փոխեցի իմ նողկալի ապրելաձևը, ուսուցիչներս ինձ նորից ողորմածաբար ընդունեցին։ Նույնիսկ հիմա էլ ես կարգապահ աշակերտ չէի, բայց թե ամեն դեպքում ոչ ես, ոչ էլ ուրիշ որևէ մեկը չէր հիշում այն մասին, որ սրանից դեռևս մի կես տարի առաջ դպրոցից ինձ հեռացնելը լիովին հավանական էր թվում։ Հայրս հիմա ինձ նորից գրում էր այն նույն ոճով, ինչպես առաջ, առանց կշտամբանք ու սպառնալիքների։ Սակայն ես դույզն ինչ ցանկություն չունեի հորս կամ որևէ մեկին բացատրելու, թե ինչպես էր այդ փոփոխությունը տեղի ունեցել ինձ հետ։ Այն, որ այդ կերպափոխությունը համընկել էր իմ ծնողների և ուսուցիչների ցանկությունների հետ, մի զտագույն պատահականություն էր։ Այդ փոփոխությունն ինձ չմղեց դեպի ուրիշները, ոչ էլ ուրիշներին ինձ մոտեցրեց, այլ միայն ավելի միայնակ դարձրեց ինձ։ Այն նշան էր բռնել դեպի ինչ-որ մի տեղ, Դեմյանի ուղությամբ, դեպի հեռավոր ճակատագիրը։ Ինքս էլ այդ մասին ոչինչ չգիտեի, ես նրա ճիշտ մեջտեղում էի կանգնած։ Այն սկսվեց Բեատրիչեից, բայց միարժամանակ ես իմ նկարած թղթերով էի ապրում ու Դեմյանին առնչվող իմ մտքերով, բոլորովին անիրական մի աշխարում, և մնացած ամեն ինչ ամբողջապես մոռացել էի, վանել իմ տեսադաշտից ու մտքերից, իմ երազների, սպասումների, իմ ներքին վերակերպարանափոխման մասին ես անկարող էի որևէ մեկին մի խոսք անգամ ասել, նույնիսկ եթե ցանկություն էլ ունենայի ասելու։ Բայց ինչպես միայն ես դա կարող էի ուզենալ։